2021 թվականի համար նախատեսվել է 1 միլիարդ 865 միլիոն դրամ, ըստ էության 3 հիմնական կոմպոնենտից է սա բաղկացած, դրանցից մեկը 385 միլիոն 981 հազար դրամ հապարատի պահպանումն է, ըստ էության այստեղ մենք ոչ մի փոփոխություն որպես այդպիսին չունենք, ոչ հաստիքային կազմի հետ կապված, ոչ ուրեմն ծախսային, այդ նորմատիվների հետ կապված, դրանք նույնն են ըստ էության. 58 միլիոն դրամ, ինչպես եւ նախորդ անգամներն է եղել նախատեսված ուսուցման կոմպոնենտի հետ կապված, քանի որ պարտավոր ենք մենք օրենքի ուժով տարին առնվազն մեկ անգամ կազմակերպել նաեւ ուսուցում, եւ հիմնական գումարի մասը մոտ 1.4 միլիարդ դրամ, դա նախատեսված է տեղական ինքնակառավարման մարմինների ինտերվենցիաների կազմակերպման համար. Ըստ էության եկող տարին, այսպես պայմանականորեն եթե անվանենք, դա տիմերի համար խոշոր տարի է համարվում, նկատի ունենալով, որ բազմաթիվ համայնքներում եկող տարի ավարտվելու են լիազորությունների ժամկետները, ներառյալ ուրեմն խոշոր քաղաքներում, եւ բնականաբար պետք է անցկացվեն թիմ ընտրությունները։ Թիմ ընտրությունների մասով եկող տարվա հետ կապված նախատեսվում է մոտ 494 համայնքներում ընտրություններ, իհարկե այսինքն մենք հաշվի ենք առել այսօրվա ուրեմն տիմերի առկա թվականակով, այստեղ բնականը եթե կլինեն խոշորացումներ, իհարկե համայնքների թիվ որպես այդպիսին կնվազի, բայց տեղամասերի թիվ կազմակերպական առումով բնականը չի նվազելու, որովհետև դրանք բնակավայրերում ըստ էության իրականացվում են, կազմավորվում են տեղամասեր։ Համայնքի ղեկավարի ընտրություններ, միայն համայնքի ղեկավարի կլինեն 62 համայնքներում, ավագանու անդամի 149, իսկ երկուսը միասին, այսինքն եւ համայնքի ղեկավար եւ ավագանու անդամի 283 համայնքներում։ Սրանք իհարկե բոլորը հերթական ընտրությունների մասին են։ Ընդհանուր առմամբ նախատեսվում է, որ կձևավորվի մոտ 1100 տեղամաս։ Ահա ըստ էության սրանք են հիմնականում այն ուղղությունները, որոնցով նախատեսված է այդ գումարների ծախսում։ Ըստ էության եկող տարվա համար կենտրոնական ընտրական հանձնաժողովը այս տարի նախատեսել սահմանել 3-րդ տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների կազմակերպման եւ անցկացման համար օրենքը թույլ է տալիս մինչեւ 4-րդ սահմանելու, մենք սահմանեցինք 3-րդ, եւ եթե կլինի հետագա նաեւ անհրաժեշտություն, հանձնաժողովը նորից կանդրադառնա եւ լրացուցիչ օրվա սահմանման խնդիր, եթե անհրաժեշտ լինի, կնշանակի։ Իհարկե այն հաշվով, որ եթե նշանակվեն ընտրություններ, ապա երաժշտ ծավալով պահպանվեն ժամկետները։ Պարոն Մոգոչյան, հարցս հետևյալն է. 2021 թվականը ծանր տարի է լինելու ֆինանսական առումով, իսկ 2021-ի թվականի թիմ ընտրությունները մենք գիտենք, թե առհասարակ ընտրությունները ինչքան ծախսատար process են լինելու։ Այն հարաքվեն, որը չկայացավ 2020 թվականին, եւ այդ հարաքվեի վրա ծախսված գումարները, արդյոք դուք ունեք հաշվարկներ, թե այդ ծախսումները, որոնք դուք իրականացրեցիք հարաքվեի համար, բայց որը չկայացավ, կարող է որոշակիորեն թեթևացնել թիմ ընտրությունների ֆինանսական բեռը։ Նշեմ, որ ինչպես արդեն առիթ ունեցել եմ նշելու, իհարկե հարաքվեի նախապատրաստական աշխատանքների շրջանակներում տարբեր նյութեր եւ այլն պատվիրել են, մասնավորապես օրինակ տեղամասային ընտրական հանձնաժողովի անդամների համար նախատեսված կնիքներ, քվեարկության ծրարներ, իհարկե այդ բոլոր նյութերը դրանք ընտրական նյութեր են, դրանք պահպանվում են, եւ մյուս ընտրությունների համար դրանք կիրառելի նյութեր են, այսինքն բոլոր այն նյութերը, որոնք որ մենք նախապատրաստել էինք, բայց տեղի չունեցած հանրաքվեի համար չդրանք չօգտագործվեցին, սակայն դրանք հնարավոր է օգտագործել մյուս ընտրությունների համար, իսկ այդպեսին բազմաթիվ կան։ Դրանք բնականաբար օգտագործվելու են նաև ուրեմն առաջիկա նախատեսված ընտրությունների համար։ Եվ միաժամանակ ուզեի ուղղակի օրենք շեշտադրել, որ ըստ էության այն գումարները, որոնք որ ընտրությունների համար նախատեսված են, այդ գումարների հիմնական մասը 80% գուցե մի քիչ անգամ ավելի, դա աշխատանքի վարձատրությունն է, հանձնաժողովների անդամների վարձատրություն, մասնագետներ, որոնք սարքերն են սպասարկում, այսինքն այդ ամբողջ օրենքով ամրագրված է, եւ այդ ծախսերի հիմնական մասը, հիմնական օրնա 80-84% մոտավոր հենց այդ աշխատանքի վարձատրությունն է, բնական է նման որևէ վարձատրություն հանրաքվեի հետ կապված որևէ մեկին չի իրականացվել, որովհետև հանրաքվեն տեղի չի ունեցել, իսկ ծախսված գումարի հետ կապված ձեռբերված բոլոր այն նյութերը, որոնք հնարավոր է, որոնք չեն անատականացվում հանրաքվեի հետ, եւ դրանք հնարավոր է կիրառել, միանշանակ դրանք մաքսիմում քանակով օգտագործվում։